Ողջույն սիրելի երկրորդ դասարանցիներ, ես շտապ եկել եմ ստուդիա, որպիսի ձեզ համար կարդամ հեքիաթի շարունակությունը։ Ողջույն կարդալիկուս։ Ողջույն ընկեր առաջ։ Հենց հիմա կարդում եմ, խնդրում եմ տրամադրությունդ հանկարծ չգցես, լավ։ Դե ինչ, գնացինք։ Թագավորը միջնեկ աղջկան հարցնում է. «Քո անունն ի՞նչ է»։ «Ուրիշ», ասում է Անուշը։ «Իս ինչ տարօրինակ անուն է, եփա ցավիցի ծաղը կգա»։ Մտածում է թագավորը և ասում. «Դու ի՞նչ կարող ես անել»։ «Ես կարող եմ սուտ ասելուկ ասել»։ «Սուտ ասելուկն ի՞նչ է»։ «Տես, հա, ստի ոտքերը կարճեն»։ «Հիմա ասեմ»։ «Ես ունեմ մի հայելի, արմանք, զարմանք նայելի, երբ նայում եմ ես նրան, գլխի վայր է ամեն բան, պիտի կանգնեմ գլխի վայր, որ ամեն բան իր տեղը գա»։ «Ողջույն, ինչ էլ գեղեցիկ արքայադուստր է, դե ուղիղ կանգնիր, որ հեքիաթը շարունակենք կարդալ»։ «Կամ լավ, ուզում ես այսպես գլխի վայր մնա»։ «Հանգիստ թող աղջկան կարդալիկուս, արի շարունակենք հեքիաթը, լավ»։ «Լավ, շարունակենք»։ «Շարունակում ենք»։ Շատ լավ սուտ ասելուկ էր, պարզվում է իմ թագավորության մեջ իմ նազիրից ավելի լավ սուտ ասող էլ կա»։ Թագավորն արդեն գիտեր, որ նազիրը ոսկին խլել է գյուղացուց և իրեն ոչինչ չի ասել։ «Լավ, դու էլ կդառնաս իմ միջնեկ աղջկա դայակը»։ «Կարդալիկուս, խնդրում եմ չնեղանաս, չտխրես, այս դասին այսքան ենք կարդալու հեքիաթի, շարունակությունը դեռևս տեղափոխում ենք հաջորդ դասին»։ «Լավ, խոստանում եմ, չեմ տխրի»։ «Շատ շնորհակալություն, հիմա խնդրում եմ ինձ օգնել, որպիսի մենք երեխաներին բացատրենք դարձվածքը, ինչ է նշանակում «եփած հավիտի ծաղը կգա»։ «Այդ դարձվածքը «եփած հավիտի ծաղը կգա»»։ Ասում են այն ժամանակ, երբ մի անհեթեթ բան են ասում, որը անգամ կարող է «եփած հավիտի» ծաղեցնել, օրինակ ինչ որ այնպիսի բան, որը հեչ հավանական չէ։ «Շատ ճիշտ է, շնորհակալություն, իսկ մենք անցնում ենք առաջ»։ «Շուտ ասելուկ պետք է այսօր սովորենք»։ «Հիմա ես կկարդամ շուտ ասելուկը»։ «Դուք արդեն գիտեք, թե ինչպես են կարդում շուտ ասելուկները արագ-արագ, առանց սխալվելու»։ «Եկեք փորձենք»։ «Այծին այծի գնաց ձին, առանց ձիու մնաց արծվին»։ «Կարող ես մեկ շուտ ասելուկ էլ դու ասել»։ «Կարող եմ»։ «Մեր տուն 3 ցերեկ 3 երեց եկան, 3 ցերեկ գնացին»։ «Նորից»։ «Մեր տուն 3 ցերեկ 3 երեց եկան, 3 ցերեկ գնացին»։ Սիրելի երեխաներ, կարող եք դուք նույնպես փորձել այս երկու շուտ ասելուկները։ «Մի շուտ ասելուկ էլ ասեմ, թող երեխաներն էլ փորձեն տանը»։ «Սա շատ բարդ շուտ ասելուկ է»։ «Խնդրեմ»։ «Զարթուցիչը ջերուցիչից հեռու դիր»։ «Այդ որտեղ է սովորել այդքան շուտ ասելուկ»։ «Մեր վիշապների դպրոցում այնքան շուտ ասելուկներ էինք սովորել»։ «Շնորհակալություն կարդալիկուս, արի արագ ամփոփենք, թե այսօր ինչ ենք սովորել, որպիսի հաջորդ դասին հանդիպենք և տեսնենք, թե հեքիաթը ինչ շարունակություն է ունենալու»։ «Խնդրեմ»։ «Այսօր մենք կարդացինք հեքիաթի շարունակությունը, բայց չավարտեցինք և ընկեր Առաքելյանը խոստացավ, որ հաջորդ դասին անպայման կավարտենք»։ «Ճիշտ է»։ «Ինչպես նաև այս դասին սովորեցինք ևս մեկ դարձվածք, որն է «եփած հավի ծիծաղը կգա»։ Այս դարձվածքը օգտագործում են այն ժամանակ, երբ մի անհեթեթ կամ անհավանական բան ես ասում, այնպիսի մի բան, որ անգամ «եփած հավը» կարող է ծիծաղել դրա վրա։ «Ճիշտ է»։ «Ինչպես նաև սովորեցինք շուտ ասելուկներ, որոնք շատ երկար փորձելու դեպքում հնարավոր է շատ արագ ասել»։ «Ճիշտ է, շնորհակալ եմ»։ Դե ինձ սիրելի երեխաներ, այս դասին այսքանը, հույսով եմ անհամբեր սպասում եք հեքիաթի շարունակությանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն»։ «Ցտեսություն»։